Սա ուղղակի փորձ է խոսելու հոգևոր պատերազմի մասին, որովհետև ամենայն դեպս հոգևոր պատերազմի մասին խոսացող մարդը իմ կարծիքով պետք է բավարար գործառություն ունենա հոգևոր պատերազմի. Այսինքն, եթե հիմա իմ փոխարեն ստեղ կանգնած մի ալեհեր, երկար տարիների փորձ ունեցող հոգևորական, բազմաթիվ դժվարություններ և այլն խնդիրներ տեսած և հաղթած, նրան ավելի հեշտ կլիներ այդ հոգևոր փորձառության կամ հոգևոր պատերազմի մասին խոսել. Ինձ ավելի դժվար է, որովհետև ես տեսական մասի վրա հիմնվելով եմ խոսել, և իմ փորձառությունը ավելի քիչ է այս մասին, դրա համար խոսքս ավելի երևի թե բան կլինի, մի քիչ կաղող կլինի, բայց որ արդեն վերցրել ենք թեման, պիտի ինչ-որ ձևով պատվով տանենք առաջ պատասխանատվությունը։ Ուղղակի լավն էր միտքը, հավանեցի, ուրեմն նոր կտակարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոս մի տեղ ասում է, որ մեր պատերազմը ում հետ է, մարմնի հետ չէ մեր պատերազմը, հոգու պատերազմը։ Այսինքն հստակ դիրքորոշում գոյություն ունի, որ քրիստոնյան ոչ թե մարմնապես պատերազմողն է, այլ նախ և առաջ հոգևոր պատերազմի մեջ եղող մարդ է, այն անձն է, ով հոգևոր պատերազմ է տակ։ Ուրեմն այդ պատերազմը նախ և առաջ հասկանանք, որ ամբողջական բնույթ է։ Եթե խոսում ենք պատերազմ, դա նշանակում է, որ այլևս մենք խոսում ենք մի սկզբի և մի վերջի մասին, որ ամբողջացնում է այդ պատերազմը։ Օրինակ, ասում ենք, չէ, առաջին համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմ, բայց ասում ենք ավարայրի ճակատամարտ, չէ, կամ չգիտեմ, ինչ-որ մի մարդ, այսինքն մեր քրիստոնյաների կռիվը, այսպես ասած, պատերազմ է, որովհետև ինքը մեր ծնված օրվանից սկսվում է և ավարտվում է մեր մահվան օրով։ Ճակատամարտները այդ պատերազմի մեջ փոքրիկ հատվածներն են, որ մենք ունենում ենք անընդհատ։ Եվ այդ ճակատամարտերը երբեմն տանուլ ենք տալիս, երբեմն հաղթում ենք, բայց մեր կեր նպատակն է ամբողջական պատերազմը հաղթել, ամբողջական պատերազմից հաղթող դուրս գալ։ Սա ընդհանուր տեսքն է, և սա մեզ օգնում է, մարդկանց օգնում է, որպեսզի չընկճվեն ճակատամարտերի մեջ, որովհետև երբեմն մարդը կարող է հոգևոր ճակատամարտ ունենալ, պարտվի այդ պահին և ընկճվի, կորցնի ինքնաթերապետումը և հայտնվի մոլորված վիճակի մեջ։ Ընդհակառակը, եթե մարդը հասկանում է, որ ինքը ունի պատերազմ իր կյանքի ամբողջ ընթացքին, և սա ուղղակի մի ճակատամարտն էր, որտեղ ոչ միայն պարտվեց, այլ նաև բացահայտվեց իր թույլ կողմերը, նա կսկսի ավելի լավ պատրաստվել, նա կսկսի ավելի լավ տրամադրվել հաջորդ սպասվող ճակատամարտին, որովհետև իր նպատակը պատերազմը հաղթել։ Սա նաև ինչ-որ ձևով արթնացնում է մեր պատրաստակամությունը այս կյանքի նկատմամբ։ Չի կոտրում ես, չի դարձնում, հա, կոտրված մարդիկ, ովքեր որ ոտքի վրա մահացած են, կանք, բայց մեռած են։ Ուրեմն, ինչ է իրենից ներկայացնում հոգևոր ճակատամարտը կամ պատերազմը, ավելի ճիշտ։ Հոգևոր պատերազմը դա քրիստոնյայի յուրաքանչյուր քայլն է ինձ համար։ Ամեն մի քայլ մեզ տանում է պատերազմի, մեզ պահում է այդ պատերազմի մեջ։ Հոգևոր պատերազմը մեր կյանքն է։ Նորից եմ ասում, մկրտության օրվանից մինչև մարդը պատերազմում է։ Դա նշանակում է, որ մարդը մկրտության օրվանից մինչև մա զինվորագրվում է։ Դրա համար էլ եկեղեցին կոչվում է զինվորյալ եկեղեցի, որովհետև մենք բոլորս զինվորներ ենք, մենք բոլորս զինվորներ ենք մի պատերազմի մեջ, որտեղ մեր գեներալը, մեր մարշալը Հիսուս Քրիստոսն է, առաջնորդը։ Եվ մենք յուրաքանչյուր մեկս ունենք մեր կարգավիճակը, հոգևոր տասը ունի իր կոչումը և իր կարգավիճակը,
աշխարական դասը ունի իրենը, բայց բոլորս միասին այդ պատերազմի դաշտի մեջ ենք։ Եվ այս պատերազմի մեջ Հիսուս Քրիստոս դրա համար է տալիս պատգամը, թե արթուն կացեք եւ աղոտ կարեք, որովհետեւ չգիտեք օրը եւ ժամը։ Արթնությունը ում է պետք, զինվորին, եւ ո՞ր զինվորին, որ կանգնած է սամանի եզրին եւ հսկում է, որ իր սամանը չմտնի դժտամին։ Ուրեմն մեր հոգեոր արթնությունը, որպես զինվորներ, մեր սամանը պահելու համար է, որպեսզի դժտամին չմտնի մեր սամանը։ Հոգեոր պատերազմի մեջ մենք ոչ թե հարձակվողներ ենք, այլ ավելի շատ պաշտպանողներ ենք, որովհետև մենք չենք ցգտում վնասել դիմացին, մենք ցգտում ենք պահել մեր ունեցած արժեքները։ Սա քրիստոնեության թերևս այն հիմնարար գաղափարներից մեկն է։ Քրիստոնյան երբեք հարձակվող, ոչնչացնող չէ, եթե դրա մեջ պաշտպանության գաղափարը չկա։ Եթե մեկը փորձում է իմ սամանը խախտել, ես սկսում եմ պաշտպանվել, իմ պաշտպանությունը վերածվում է հարձակման, որովհետև իմ պաշտպանությունը ենթադրում է կռիվ, մարդ, իսկ մարդը միայն վահանը ձեռքը առնելը չէ, այլ նաև սուրը առնելն է ձեռքը։ Հետևաբար քրիստոնյական կյանքի մեջ մենք միշտ մեր պատերազմի մեջ փորձում ենք լինել պաշտպանողի, պաշտպանվողի դիրքում, բայց ոչ այնպիսի պաշտպանվողի, որ երբեք ու երբեք հակահարված չպիտի տա, այլ այնպիսի պաշտպանվողի, ով պատրաստ է հանուն իր սամանների, հանուն իր հոգևոր ապրումի, նաև սրով հակահարված տա։ Դրա համար խաչը մեզ համար և վահան է, և սուր է։ Նայած թե մենք խաչի որ կողմից ենք սկսում օգտագործել այն։ Հիմա, մի ուրիշ տեղ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ մի դատեք, որպիսի Աստված ձեր ձեզ չդատի, մի դատապարտեք, որպիսի Աստված ձեր ձեզ չդատապարտի, ներեցեք ուրիշներին և Աստված ձեր ձեզ կտա, տվեք և Աստված կտա ձեզ, կտա լավ չափով, բերնեբերան, զեղուն առատությամբ, ինչ չափով չափեք ուրիշներին, նույն չափով Աստված ձեզ կչափի։ Լավ ծառը վատ պտուղ չի տա, ոչ էլ վատ ծառը լավ պտուղ, յուրականչուր ծառ իր պտուղից է ճանաչվում, ոչ ոք փշից թուզ չի քաղում և ոչ էլ մորենուց խաղող, բարի մարդը իր սրտի բարիք անձերից բարիք է փոխեցնում, իսկ չար մարդը չարիք, քանի որ բերանը սրտի մեջ եղածից է խոսում։ Հիմա առաջին հայացքից թվում է, թե առնչություն չունի այս հատվածը պատերազմի հետ։ Մեր հիմնական նպատակը պատերազմի մեջ զինվորագրվելուց հետո ոչ թե այն է, որ մենք պիտի միշտ կռիվ անենք, որովհետև ամեն վարկյան պատերազմ է, մեր զինվորագրության նպատակն է պտուղ տալը։ Այստեղ ստացվում է, որ երկու հիմնական առաքելություններ գալիս են իրար բախվելու։ Մի կողմից մենք զինվորներ ենք, իսկ մենք գիտենք, որ զինվորը կոչված չէ հող մշակելու, կոչված չէ այգեգործ լինելու, կոչված չէ, չգիտեմ, հողագործ լինելու։ Մյուս կողմից Տերը մեզ պատկամ է տալիս, որպեսզի մենք այդպիսին լինենք։ Ինչպես կարող է և զինվոր լինել, և այդպիսին լինել։ Եթե զինվոր է, ուրեմն զենք ունի, եթե հողագործ է, ուրեմն զենք չունի։ Սա երկու կերպարներ են, որոնք որ համատեղվում են անձի մեջ։ Պատկերացրեք այսպես իմ ենթադրությամբ։ Ես բաժանում եմ շերտերի ինձ, և ներսում շարունակում է ապրել հողագործը, ով անընդհատ իր այգին է խնամում, որպիսի պտուղ տա։ Դրսում մնում է զինվորը կանգնած, որպիսի երբեք ու երբեք այդ այգին չվնասվի։ Այսինքն իմ անձի մեջ երկու վիճակ է ստեղծվում։ Ներսից ես միշտ աղոթում եմ և գործում եմ որպես քրիստոնյա, որպիսի պտղաբեր լինի իմ կյանքը, բայց նաև փորձում եմ որպես զինվոր դարձնել այն պաշտպանված, ամուր, այսինքն պարսպապատում եմ իմ այգին համապատասխան
արգելքներն եմ տնում, որպեսզի դժտամին երբեք չմտնի այդ արգելք։ Ուրեմն, ինչու համար է պետք զինվոր լինել, որպեսզի պահես այգին։ Մեր պատերազմի նպատակը ոչ թե այն է, որ Աստված տեսնի ծապարի, ասի ապրես տեր առնակ, ինչ լավ զինվոր ես, չէ՞, լավ կրվում ես, չգիտեմ ինչ ես անում, լավ աղոթում ես, կամ չգիտեմ լավ չես աղոթում, եւ այլն եւ այլն։ Մեր նպատակն է, որպեսզի մենք որպես զինվորներ ինքներս մեզ, մեր այգին կարողանանք պաշտպանել։ Ուրեմն հոգևոր պատերազմի նպատակը մեր կյանքի մեջ այգին պաշտպանել, որպեսզի պտուղ տա այգին եւ հարթել այդ ճանապարհը դեպի Աստված, որպեսզի մենք կարողանանք այդ պտուղները հասցնենք Աստծուն, ինչու միջոցով, որ նաեւ մենք կհասնենք Աստծուն, որովհետեւ որտեղ մեր գանձերն է, այնտեղ մեր սրտերն են, իսկ մեր տված պտուղը կդառնա մեզ համար գանձ։ Այդպես չէ՞, եթե ես բիզնեսմեն եմ, շատ փող եմ աշխատում, տանում եմ բանկ, եմ տնում իմ փողերը, իմ միտքը միշտ այդ բանկում կլինի, որ հանկարծ մի բան այդ բանկի հետ չպատահի, որ իմ գումարը չկորի այնտեղից։ Եթե իմ միտքը այնտեղ է, ես սկսում եմ այլևս կենտրոնանալ միշտ այդ բանկի վրա, ես սկսում եմ նաև ինչ-որ ձևով հարաբերության մեջ մնել այդ բանկի հետ, լավագույն հաճախորդը դառնալ իրա, որովհետև իմ միլիարդները այնտեղ է։ Հետևաբար իմ աշխատած պտուղը, եթե երկնքում է, ես սկսում եմ իմ ուշադրությունը երկնքի վրա դարձնել, ես սկսում եմ ուշադիր լինել այնտեղ, ես սկսում եմ հարաբերության մեջ մտնել երկնքի հետ, դիտեմս Աստծո, որովհետև ես գիտեմ, որ իմ գանձը այնտեղ է։ Ուրեմն մենք որպես զինվորներ պատերազմի մեջ, մենք պիտի իմանանք, թե ինչն ենք պաշտպանում և ինչի համար ենք պաշտպանում։ Երբեմն չենք իմանում, դրա համար էլ սկսում ենք չպաշտպանվել։ Իսուս Քրիստոս ասում է, վարձկանը եթե կա, գայլը եթե հարձակվի հոդի վրա, կթողնի ու կփախնի, որտեղ ինքը վարձկան է, իրան ուղղակի գումար են տալիս, որպեսզի ինքը այդ հոդին արածացնի։ Եթե գայլը հարձակվի, իր հոգը չէ, ինքը թքած ունի, կներեք, այդ գումարի վրա, կարևորը ինքը փախնի, փրկվի գայլից։ Իսկ ով վարձկան չէ, նա իր կյանքը կտա նույնիսկ իր հոդի պաշտպանությանը։ Հիմա պատկերացրեք, որ մեր անձերը մեր հոդերն են։ Երբեմն մենք որպես զինվորներ դառնում ենք վարձկաններ, այսպես ասած նայոմնիկներ, որովհետև մեզ կարող են, մեզ, ի նկատի չունեմ անձնապես մեզ, ի նկատի ունեմ մարդկանց, որոշակի մարդկանց, կարող են վճարել և մարդը նույնիսկ իր անձը ուրանա, դավաճանի ինքն իրեն, մարդուն կարող են նյութապես փորձել առնել և մարդը իր հոգին ծախի դրա դիմաց, որովհետև վարձկանի հոգեբանություն ունի, որովհետև իր գանձերի տեղը ճիշտ չի ընտրել, իր ունեցած ներաշխարի, իր անձի տեղը ճիշտ չի ընտրել։ Ուրեմն զինվորների տարբերություններ կան, վարձկան զինվորներ և հայրենասեր զինվորներ։ Ինքներս մենք պիտի հասկանանք, թե որ պահին մենք վարձկանի պես վարվեցինք մեր անձերի հետ, որ պահին էր, որ մենք փոխանակ մինչև վերջ արհամարելով ամեն ինչը պաշտպանենք մեր հոգևոր արժեքը, մեր ներքին ապրումը, մենք սկսեցինք վարձկանի դերակատարություն տալ։ Սա սեփական անձի նկատմամբ կեղծավորությունն է։ Հոգևոր պատերազմը մեզ համար անտեսանելի պատերազմ, ոչ միայն ֆիզիկական աշխարհի մեջ անտեսանելի, այլ նաև հոգևոր աշխարհի մեջ անտեսանելի, որովհետև շատ դեպքերում մենք այդ պատերազմի մեջ ենք և չենք զգում, շատ դեպքերում մենք չենք էլ անդրադառնում, որ այ հիմա մենք խոցվում ենք, մեզ խոցում է մեր թշնամին և մենք չենք հասկանում, մենք արնահոսում ենք հոգևոր առումով և չենք զգում, մենք անդամահատվում ենք և չենք էլ պատկերացնում։ Սա մեր արթնության
և պատրաստության պակասից։ Զինվոր լինել, ըստ ձեզ, նշանակում է, լինել պատրաստված, լինել ծանոթ թշնամուն, լինել ծանոթ սեփական կարողություններին և ուժերին, ունենալ բավարար սպառազինություն, հոգևոր տրամադրություն ներքին, ամրություն և պատրաստակամություն պաշտպանելու որևէ բան, որ իրեն հարազատ է։ Ուրեմն, մենք էլ որպես քրիստոնյաներ այդ զինվորյալ կարգավիճակը պարտավոր ենք ունենալ։ Նախ պետք է զինվորագրվենք, զինվորագրվելու համար պետք է մկրտություն, մուտք այդ պատերազմի մեջ։ Տեր Իսուս ասում է, ես չեկա խաղաղություն բերելու, չէ՞։ Ինչու համար, որտեվ ով կոչվում է զինվորագրության, նա չի կոչվում, որ խաղաղության մեջ լինի, նա կոչվում է, որ պատերազմի մեջ լինի, որպիսի ստեղծի այդ խաղաղությունը իր պատերազմի արդյունքը։ Ուրեմն, զինվորը պետք է զինվորագրվի, պետք է ունենա բավարար պատրաստություն, իսկ պատրաստությունը երբ է սկսում, երբ որ զինվորը ինքը սկսում է ճանաչել իր ուժը, ինքը սկսում է հասկանալ, թե ինքը ինչի է ընդունակ, մեկը կրվող է, մյուսը մտածող է, չէ, երրորդը, չգիտեմ, շինարար զինվոր է, բանակը նայեք, մեր օրինակն է, տարբեր ուղություններ ունի բանակ, ուրեմն հոգևոր դաշտն է, մենք բոլորս առաջի գծի պատերազմող չենք, մեկը առաջնակից պատերազմող է, մեկը երրորդկից պատերազմող է, մեկը, չգիտեմ, գաբի վրա է, մյուսը, այսինքն մենք տարբեր զինվորներ ենք, նույն բանակի մեջ տարբեր զինվորներ ենք, և յուրականչում մեկս ինքներս մեզ ճանաչելով միայն կարող ենք համապատասխան պատրաստվածություն ստանալ։ Այստեղ գալիս է Պողոս Առաքյալի խոսքը, թե շնորները տարբեր են, շնորները տարբեր են, և ամեն մեկը ստանալով իրեն հատուկ շնոր, նա դառնում է այդ շնորի մեջ զինվոր։ Պատրաստվածությունը անցանք, հաջորդը գալիս է ճանաչել թշնամուն, սեպական անձը ճանաչեց մարդ, գտավ իր տեսակը, հիմա պիտի ճանաչի թշնամուն։ Մենք արդյոք ճանաչում ենք մեր թշնամիները։ Ոչ, որովհետև մենք թշնամի չունենք իրականության մեջ։ Մարդու միակ թշնամի Սատանան, այն էլ Աստծո թշնամի, այն էլ Աստծո թշնամի։ Ուրեմն, ճանաչենք իրեն, ոչ թե ճանաչենք մոտ թողնելու համար, այլ ճանաչենք, երբ որ զգանք իր ներկայությունը մոտենում է, վանենք, թշնամուն յուրայինիշ տարբերենք, հիմա ինչ է տեղի ունենում, ինչպես կարող է մարդը ճանաչել իր հակառակորդին, այն դեպքում, երբ նա ուշադիր լինի իր սահմաններին, այն դեպքում, երբ որ նա հասկանա, թե հակառակորդը ինչի է ընդունակ։ Նույն Պողոս Առաքյալն ասում է, հոգիները քննեք, որպեսզի իմանաք, չարից է, թե բարուց այդ մարդու արարքը։ Ուրեմն, որպեսզի մենք հասկանանք, թե մեր հակառակորդը ով է, մենք պիտի կարողանանք հոգիները քննենք, կամ այլ կերպ ասած, ճանաչենք այդ մարդու հոգևոր ապրումը, այդ անձի հոգևոր ապրումը։ Մենք բոլորս շատ լավ գիտենք, որ Սատանան այն հոգևոր ապրումի մեջ է, որ կոչվում է հակառակություն Աստծուն, բայց մենք նրա պտուղները չենք տեսել։ Եթե տեսնենք նրա պտուղները, որ չար պտուղները, մենք կսկսենք պտուղների ճանաչել իրեն և վանել, ճանաչել իրեն և վանել։ Իսկ քանի մենք այդ պտուղները չենք ճանաչում, մենք իրեն չենք ճանաչում, և թողնում ենք, որ ավելի մոտենա, և մենք դառնում ենք ավելի վնասվող շուտ, որովհետև սահմանագիծը սկսում է անցնել ինքը։ Ուրեմն, մեզ պետք է արտություն և պտղի ճանաչողություն, որովհետև գործերը, չէ, պտղից են ճանաչում, լավ պտուղ պիտի տաք, բարի պտուղ պիտի տաք։ Ինչ է տեղի ունենում, քանի որ մենք չենք կարող տեսնենք իրական պտուղը, տեսնել իրական պտուղը, մենք սկսում ենք թշնամանալ
մեզ համար ձեռնտու տարբերակով, այսպես ասած, ես չգիտեմ ինչքանով հասկանալ, մեզ համար ձեռնտու տարբերակով, օրինակ, շրջենք փողոցները, նստեք տրանսպորտ, նոր դրանից ենք խոսում, եւ տեսեք, ասենք, մարդիկ ոնց են իրար հետ, ցավոք սրտի, միթեթև անկանոն շարժում ես անում, կարող է կողքինդ միանգամից գորգորոցը դնի, ծուրնայի, անեցք տա, մի բան պատահմամբ սխալ ես անում, կարող է մեկը սկսի կրվել հետը, լուրջ, այսինքն մենք որովհետև չգիտենք իրական մեր պատերազմում հետ է, մենք սկսել ենք մեր ձեռնտու տարբերակով մեր պատերազմը վարել ենք կյանքում, որովհետև սատանան այդ խորամանկությունը ունի, ինքը լինելով թշնամի, ինքը թշնամացնում է ոչ թե իրեն մեզ, այլ ինքը փորձում է ինքներս մեզ և մեր նմանին թշնամացնել մեզ, ինքը խելացի է, ինքը լրտեսները ուղարկում, այնպես անում, որ լրտեսների օգնությամբ հայրը որտուտ եմ դուրս գա, որտին, որտեմ, հա, և արդյունքում ստացվում է, որ բախումներ տեղի ունեցավ, թակավորությունը իր ներսում կանդվեց, այլևս թակավորություն չէ, սատանան չպիտի կա անձնապես գրիֆ տա մեր հետ, շատ բացարիք դեպքերում հաստատ Եվրոպայի բանից, ուրեմն, քանի դեռ մենք ի վիճակի չենք իրական պտուղը տեսնելու և իրական հակառակորդին ճանաչելու, մենք անընդհատ հակառակորդ պիտի տեսնենք թվացյալ մեր նմանի մեջ, իսկ ինչպես է դա, եթե չարի պտուղը հպարտությունն է, նախանձն է, բարգությունն է, ագահությունն է, որ գրամոլությունն է, բղջախողությունն է, եղբայրատածությունն է, արձածսիրությունն է, հա, և նման այլ մոլուցքներ, մենք պիտի հասկանանք, եթե մեր եղբայրը, մեր դիմացինը այդ վիճակի մեջ է, այդտեղ ոչ թե ինքն է մեր թշնամին, այլ իր մեջ գործող մեղքը, որը գալիս է հակառակորդից. Մեր պատերազմը սկսվում է ճանաչողությունից մեղքի. Արդյոք ես մեղքն եմ ճանաչում, թե այդ մեղքը կրողին այդ պահին։ Ինչի ես կան շատ հակառակություն, լարվածություն մարդկանց մեջ, մեկը մյուսին չսիրել, նախանձություն, որովհետև մենք տեսնում ենք մեր կողքինին, մենք նրա մեջ մեղքը չենք տեսնում, մենք ասում ենք ինքը շատ կեղտոտ մարդ է, բայց չենք հասկանում, որ այդ կեղտոտ մարդը մի օր մաքուր մարդ կարող լինի, արդյոք մենք ճանաչել ենք ավելի խորը տեսնել, թե մակերեսով գնահատելով պատրաստ ենք սպանելու, պետք չի անպայման սրով կամ տանակով խփել մարդու սպանել, արդեն մավան թեմա է հակառակություն, ուրեմն ճանաչել հակառակորդին, տեսնել մեղքը, այն պտուղը, որ սատանան ունի, չարը ունի, որովհետև այդ պտուղը արտահայտվում է ցավոք սրտին, մեր մեջ, դա մեր պտուղը չէ, դա մեր հարազատ պտուղը չէ, եղբայրի, եղբորը ադելը, եղբոր նկատմամբ թշնամանք ունենալը մեզ հարազատ չէ, և եթե մենք սա հասկանում ենք, մենք գիտենք, որ ուրեմն այդտեղ մի բան եղավ, մեկի ընտանիքի մեջ, որ ինչ-որ մեկի հետ բան պատահի, խառնվում ենք իրար, չէ, մենք չենք ասում, դե նորմալ է, թող ինքն էլ տենց լինի, հիվանդ թող լինի, մենք վրաս կանչում ենք, զանգում ենք, տանում ենք, որպեսզի մարդուն պուպուժենք, հիվանդություն է եկել կգնի, չէ, թողեք թող տենց լինի, չեք հիվանդ պուպուժում, թողեք թող գրիպ լինի, նորմալ է, այդ մարդն էլ գրիպ է, թողեք անգինա լինի, նորմալ է, թողեք քաղցկեղ լինի, նորմալ է, չեք ծախսում այդ կանգում արը, բայց եթե այդ դեպքում նպատակադրված ենք, որպեսզի ամեն ինչ անենք, որպեսզի մարդուն մեր սիրելիին ազատենք հիվանդությունից, երբ որ մեր սիրելիին նախանձ է, ինչի չենք նպատակադրվում, որ նրան ազատենք նախանձությունից, այլ փորձում ենք նրան ճնշել, հակառակվել, լցվել ատելությամբ և վանել մեզ, նույն մեր սիրելի չէր,
Ինչ եղավ։ Ինչը փոխվեց։ Ուրեմն մարմնավոր հիվանդությունը, քանի որ մեզ համար տեսանելի է, մենք այլևս ճանաչում ենք դա, մեզ համար հեշտ է վանել իրեն, որովհետև վտանգը անմիջապես զգում է։ Իսկ հոգևոր հիվանդությունը, քանի որ անտեսանելի է, մեզ համար դժվար է, մենք նախընտրում ենք ոչ թե այն վանել, այլ դրան կրողին վանել մեզ համար։ Ուրեմն մեր նպատակը հոգևոր հիվանդին վանելը չէ, եթե հոգևոր հիվանդը չի ուզում մնալ իր հիվանդության մեջ։ Մեր պատերազմը անձի հետ չէ, մեր պատերազմը այդ մեղքը տվողի և այդ մեղքի հետ է։ Ուրեմն ճանաչել պտուղը նշանակում է այլևս հասկանալ, թե կամին որտեղից է վիճում։ Հաջորդ կետը զինվորի համապատասխան զենք զրա ունենալն է։ Երբեք որևէ մի հրամանատար իր զինվորին չի անի առանց զենք ու զրայի բաց դաշտ պատերազմի։ Ամեն ինչ կանի, որպեսզի համապատասխան զենք ու զրա ունենա։ Նույնը նաև Տեր Իսուս Քրիստոս երբեք թույլ չի տալիս, որ մենք որպես զինվորներ դուրս գանք բաց դաշտ։ Սա ինչի համար եմ ասում։ Շատերս միշտ բողոքում ենք, չէ՞, ասում ենք, Աստված ինչի թույլ տվեց մեր կյանքի մեջ այսինչ բանը տեղի ունենա։ Ուրեմն մենք անզգուշ ենք եղել։ Մենք չենք հասկացել, որ մենք դեռ այդ զրահը չունենք, այդ զրահը օգտագործելու եղանակը չունենք։ Չգիտենք։ Եվ անմիջապես մեզ նետում ենք բաց դաշտի մեջ։ Եվ կամ էլ Տեր Իսուս Քրիստոս մեզ տալիս է այդ ամեն ինչը, բայց մենք այն օգտագործելը չգիտենք։ Նշանակում է, թե հավասար է չունենալու։ Եվ դուրս ենք գալիս պատերազմի, վնասվում ենք, հետո գալիս ասում ենք Տեր Իսուս Քրիստոս, ինչի՞ մեզ ինչ պաշտպանեցիր։ Այնինչ նա տվել էր մեզ այդ հնարավորությունը, ճանաչելու և պաշտպանվելու։ Այսինքն Աստծո արդարությունը երբեք քննարկման ենթակա չէ մարդու կողմից։ Աստված այնքան արդար է, որ երբեք թույլ չի տա, որ որևէ մեկը ինչ որ արարած, փորձի Աստծուն անարդարության մեջ մեղադրել և հանկարծ հաղթի այդ մեղադրանքը, այդ դատավարությունը։ Եվ միաժամանակ Աստծո սերն էլ այնքան կատարյալ է, որ երբեք թույլ չի տա, որ մարդը առանց համապատասխան զենք ու զրահի դուրս գա պատերազմի, որովհետև Աստված չի ուզում մեր կորուստը, այլ մեր փրկությունն է ուզում։ Եվ Տեր Իսուս Քրիստոս հստակ զենք ու զրա է տվում մեզ։ Հստակ, դա Սուրբ խաչն է, չկա ավելի մեծ զենք։ Հիմա, որպեսզի մենք զրկվենք մեր զրահից, հակառակորդը պիտի փորձի Տեր արժևորման սեր մցանել մեր մեջ, որ դա արժեք չունի, որ դա կարևոր չէ, որ դա ժանգոտված է, որ դա այլևս ձեզ անհրաժեշտ չէ, որ դա բացարձակ կարևոր էլ չէ, մի հատ ձեռքի շարժում է արեք, ինչը որ անցած անգամ ասաց։ Այսինքն զինվորը, եթե չի հասկանում, թե թուրը ինչպես պիտի բռնի, ինչ ուժով պիտի բռնի և ինչ ձևով պիտի շարժի, այդ զինվորը մահացավ, վերջ։ Քրիստոնյան, եթե չի հասկանում, թե խաչը ինչպես պիտի բռնի, այդ խաչը որտեղ պիտի շարժի և ինչ ուժով պիտի շարժի, վերջ, նա քայլող դիակ հոգևոր, որովհետև զինվորը զենքը ունի և կիրառությունը չգիտի։ Կամ այդ դասին բացակա է, չի սովորել այդ կարևորության մասին կիրառության։ Կամ անտարբեր է անցնում դրան։ Խաչակնդվելը կարևոր չէ, խաչը կարևոր չէ, ձուկը լավ է ավելի, թող ձուկ լինի, օրինակ, ձկի նշանը, որ չգիտի։ Սա քրիստոնյական սիմվոլներից է, բայց խաչը մեզ համար պանձացվեց, սրբացվեց, որտև եթե ձուկը խորհրդանշանն է Քրիստոսի, խաչը բացած։ Եթե ձուկը Քրիստոսի խորհրդանշանն է,
Խաչը Քրիստոսին կրող նշանն է։ Հասկանում եք տարբերությունը։ Եթե որևէ սիմվոլ ուղղակիորեն ասոցացվում է քրիստոնեության հետ, խաչը չի ասոցացվում ուղղակիորեն, նա Քրիստոսին կրեց իր վրա։ Եվ մենք այդ գաղապարի մեջ է, որ խաչուի միջոցով տեսնում ենք Քրիստոսին։ Տեսել եք ճապոնական մանավանդ կինոների մեջ կամ չինական կինոների մեջ, ուսուցչի մոտ, երբ որ աշակերտը մարզվում վերջացնում է, ուսուցիչը բերում հանում է իր թուրը, չէ՞, սուրը, տալիս է աշակերտին, ասելով, որ այլևս արժանի ես կրելու, որովհետև դու հասկացար ես ստրի արժեքը, դու գիտես այդ մարդարվեստը, դու ծանոթ ես օրինակ դրան այլևս, եւ արժանացնում է, որ իր ուսուցչի սուրը կրի, որը, չգիտեմ, պաբենաբար եկել հասել էր մինչև իրեն։ Նա որպեսզի ավելի պատկերավոր լինի մեզ համար, երբ որ մենք մկրտվում ենք, Տեր Հիսուս բերում է իր խաչը և տալիս է մեզ, ոչ թե այն խաչը, որ ինքը կրեց որպես ծանրություն, այլ այդ խաչից բաժին է անում մեզ, ասելով, որ սա քո բաժինն է, դու այլևս արժանի ես այս խաչին։ Իսկ մենք վերցնում ենք, ինչ ենք անում, գցում ենք մի կողմ, ասում ենք, լավ է եղավ, գնացինք մատավ ուտելու, գնաց գերուխումը, ուրեմն ասում ենք, կարևոր չէ այդ խաչը, խաչը մեզ համար ոչինչ։ Արդյունքում երեխային էլ չենք սովորացնում խաչակնքվել, հասկանում ենք, հա, կամ սովորացնում ենք, ինչպես որ մենք ենք խաչակնքվում, սենց, ոնց հարմար է մատները շարժել, ստացվում է, որ մենք կամաց-կամաց կտրվում ենք մեր զենքից, մեր թրից, միաժամանակ խաչը ոչ միայն մեզ ուժ է տալիս ձեռքի շարունակականություն դառնալու, պաշտպանվելու, պատերազմելու մեջ, այլ նաև մեզ համար դառնում է վահան մեր անձը պաշտպանելու մեջ։ Սա մեր սպառազինության բաղկացուցիչ մասն է։ Ուրեմն մի կարծեք, որ խաչով միշտ պիտի հարվածեք, որովհետև միշտ չէ, որ հարվածը պատերազմի մեջ ձեռը դու է, այլ երբեմն պաշտպանությունն էլ ձեռը դու է։ Մի մտածեք, որ մեր կեր նպատակն է աղանդների դեմ պայքարը։ Մեր նպատակը պայքար չէ աղանդների դեմ։ Ոնց դարձի բերելու։ Մեր նպատակը պաշտպանությունը, մեր սեփական ունեցածը։ Սա ավելի կարևոր է, եւ սեփական ունեցածի պտղաբերությունը։ Իսկ դա միայն վահանով է լինում, նորից Սուրբ Խաչով։ Ուրեմն խաչը ոչ միայն հարձակում է, այլ նաև պաշտպանում։ Մենք ունենք բազմաթիվ զենքեր, որոնք որ ատրիբուտներ են, ծնված Քրիստոսից և նրա տված խաչից։ Խաչը մեզ համար զգալի պաշտպանություն։ Հիմա անցնեմ հարցին։ Սուրբ Գիրքը մեզ համար ոչ թե զենք է, այլ մեզ համար կերակուր է, ճաշելու։ Եթե գեղարվեստական ձևով պատկերացնենք, կարող է սխալվում։ Եթե գեղարվեստական ձևով պատկերացնեմ, պատկերացրեք Աստվածջանի, չարը գալիս է իմ առջև, և ես Սուրբ Գրքից մեջ բերում եմ անում։ Նա հասկանում է, որ ես ծանոթ եմ Սուրբ Գրքին, և նա էլ ուրիշ մեջ բերում է այդ նույն Սուրբ Գրքից։ Հետո նա պատրաստվում է արձակվելու ինձ վրա։ Ես էլի մեջ բերում եմ անում, նա էլ ուրիշ մեջ բերում է անում։ Գալիս է մի տեղ, որ ես այլևս ի վիճակի չեմ մեջ բերում անելու, որտեղ մոռանում եմ։ Նա շարունակում է ինձ պատմել ամբողջ Սուրբ Գիրքը։ Ես ինչ եմ անում։ Մենք բժշկության աղոթքների ժամանակ Սուրբ Գրքից հատվածներ ենք կարդում, որը, որպես տիրոջ խոսք, հարցակողական բնույթ է կրում, ես կվանում է դշնամում։ Մենք որոշակի արարողությունների մեջ Սուրբ Գրքից հատվածներ ենք կարդում,
որով մենք դարձնում ենք այդ մարդուն ծանոթ այդ Սուրբ Գրքի հատվածներին, միաժամանակ Սուրբ Գրքի հատվածը որպես տիրոջ խոսք ունի իր զորությունը, ունի իր զորությունը։ Հիսուս Քրիստոս որպես այդպիսին անապատում և որ անցավ փորձության, Սատանան իրեն Սուրբ Գրքով խոսեց, և Տերը Սուրբ Գրքով էլ պատասխանեց նրան։ Բայց եթե Տեր Հիսուս Քրիստոս չլիներ և որևիցե մի ուրիշ մարդ լիներ, նա շատ հնարավոր է, որ չկարողանար այդ զորությունը ունենալ, այդ խոսքի, որը Հիսուս ունի։ Ուրեմն, Սուրբ Գիրքը որպես այդպիսին, եթե համարում ենք միակ զենքը, մեզ պակասում է այդ զենքի պատրոնը, զորությունը։ Զորությունը Տեր Հիսուս Քրիստոսի ներկայության մեջ։ Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը իմ կյանքում ապահովում է նաև խաչը։ Այն դրվագները, այն դրվագները, որոնք մենք կարդում ենք Նոր Կրկնակարանի մեջ, Սատանան այդ դրվագների մեջ անմիջապես ներկա էր։ Եվ եթե ես կարդալով եմ ծանոթանում, ինքը ուրախանում է, որտեղ ինքը այդ ամեն ինչի ծանոթ է։ Չնայած հիմա տխրում է, որտեղ չգիտեր արդյունքը ինչ ալինել։ Հասկանում եք։ Բայց ամեն դեպքում նա տեսել է դա, նա անցել է դրա միջով։ Եվ եթե թվաթ է Սուրբ Գրքի իմացությունը բավարար է պաշտպանված լինելու համար, դա նշանակում է, որ այլևս մարդը վտակված է։ Ինչու՞։ Որովհետև Սուրբ Գրքի իմացությունը մեզ ինչի համար է պետք, որպեսզի մենք կարողանանք ճանաչել այն ինչով, որ պիտի պաշտպանված լինենք։ Զինվորի հաջորդ քայլը, որ չափազանց կարևոր է, արդեն եկանք այն ինչի մասին, որ խոսել ենք, հա՞, զինվորի ոգին պատրաստակամություն, զինվոր լինելու պատրաստակամություն։ Այսինքն, հարց է դրվում մեր առջև, ինչու ես դու քրիստոնյա։ Չէ, Տեր Հիսուս ասում է, ինչի ես ուզում իմ հետևից գաս։ Եվ մենք արդյոք ունենք այդ պատասխանը հստակ։ Շատ դեպքերում մենք փորձում ենք այս հարցադրմանը մեր ուզած եղանակով պատասխանել։ Եվ մեզ ամեն օր կարող է, և Հիսուս կանգնած հարցնում է, ասում է, հլը ինձ ասա, այսօր ուզում ես իմ հետևից գաս, թե չէ։ Հա, Տեր, ուզում եմ կամ քո հետևից։ Դե եթե ուզում ես գաս իմ հետևից, ասա տեսնեմ ոնց պիտի գաս։ Հա, ասեմ, Տեր, ուրեմն դու հաջողություն ես տալիս ամուսնուն, որ խոպանում է, թող լավ փող ուղարկի, երեխուս գործերը լավ լինի, հա, առողջ լինենք, շարից փորձանքից հեռու ելունենք, տղես էլ նոր մեքենա է արել, հանկարծ չխփի փողոցում։ Հիսուսն ասում է, ես այդ պայմանը չեմ ուզում։ Ինչպե՞ս չի, որ դու իմ հետևից գաս այդ պայմանները ապահովելու համար։ Ստացվում է, որ մենք զինվորագրվում ենք ոչ թե նրա համար, որ մենք լուրջ անելիք ունենք, այլ նրա համար, որ մենք արտաքին մեր տեսանելի մասն ենք պատրաստ ապահովել։ Իսկ այդ զինվորագրությունը այլևս ընկալելի և ընդունելի չէ։ Ընկալելի է, բայց ընդունելի չէ։ Ուրեմն, պատրաստակամություն զինվորագրման, հասկանալ զինվոր լինելու գլխավոր նպատակը մարդու։ Այսօր ցավոք սրտի և առաջ և միշտ ամեն մի տղա չէ, որ գնացել է բանակ, հասկանալով զինվորագրման նպատակը։ Ամեն մեկը իր սեփական հայացքներից ելնելով, իր սեփական ակնկալիքներից ելնելով է գնում, և կամ էլ չի գնում։ Եվ կամ էլ չի գնում։ Ես ոչ գնացողին եմ մեղադրում, ոչ չգնացողին եմ մեղադրում։ Ես մեղադրում եմ մինչև գնալը մեր ունեցած դաստիարակությունը։ Եթե մինչև գնալը ինձ սովորեցնում և դաստիարակում են, որ ես չպիտի իմ հայրենիքի պաշտպանը լինեմ, որ ես հայրենիքը կարևոր չէ, այլ կարևոր է Իտալիայում լավ տուն ունենալը, ես ամեն ինչ կանեմ, որ իմ պապան ամեն ինչ անի, որ ես չգնամ բանակ, որ ես Իտալիայի տունը վայելեմ։ Հասկանում եք, նույնը նաև քրիստոնեության մեջ, մեր անձնային հարաբերության մեջ Աստծո հետ։ Եթե ես գնում եմ մկրտության, սա առանձին թեմա է, որ շատ եմ ուզենալու խոսել հետո, ես գնում եմ մկրտության, որովհետև ամուսնանալու եմ, ինձ համար այլևս այդ մկրտությունը կարևոր չէ։ Եթե ես գնում եմ զինվորության Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև ես ուզում եմ, որ Տեր Հիսուս Քրիստոս ինձ հնարավորություն տա շքեղ տուն և մեքենա ունենալ,
ես միջացնում եմ իմ պատրաստականությունը, ես տանում եմ վարձկան զինվորը, եթե որովհետև ինքը եթե տունը չտա, մեքենան չտա, ասեմ ինձ պետք չի Քրիստոս։ Ուրեմն պատրաստականություն Աստվածը պայմանավորված է հանուն գաղապարի հետ, հիմնական պատկերացման հետ, թե ես ինչպիսի զինվոր եմ և հանուն ինչի եմ զինվոր։ Հիմա հանուն ինչի եմ ես զինվոր։ Ես համարում եմ ինձ Քրիստոսի զինվորը։ Բայց Քրիստոս գիտեք ինձ ինչու է կանչում զինվորության։ Տերը չի ասում, Տեր Արնակ, քեզ կանչում եմ զինվորության, որ գնաս հարևանի այգին պաշտպանես։ Նման բան չի ասելից։ Յուրականչում մեկիս ասում է, ես քեզ կանչում եմ զինվորության, որպիսի քեզ տրված այգին պաշտպանես։ Բայց ինչու պաշտպանես այդ այգին, ինչու խնամես այդ այգին, որովհետև այնտեղ է իր հանգստյան վայրը։ Յուրականչում մարդու ներաշխարը մի դրախտ է, որտեղ Աստված իջնում և պտտվում, կայլում։ Ուրեմն Տեր ասում է, ուզում ես ինձ հանդիպես, ուրեմն պաշտպան եղիր քո դրախտին այստեղ։ Երբ որ ես սովորում եմ այստեղի համար զինվոր լինել, որովհետև այնտեղ է իմ հանդիպան վայրը Հիսուս Քրիստոսի հետ, ես սկսում եմ նաև այս այգին պաշտպանել, որտեվ ես գիտեմ, որ երկու տեղ ունեմ հանդիպման, այստեղ և այստեղ։ Քանի դեռ ես այստեղ չեմ պաշտպանել, այստեղի մասին չեմ կարող մտածել, սա անդերության են մատնել, որտեվ այստեղը չեմ սովորում պաշտպանել։ Քրիստոսի մեջ և ես Քրիստոսի մեջ, թե, և մենք Աստծու մեջ, հոր մեջ։ Ուրեմն պատրաստակամություն պետք է ունենանք մեր սեփական եսից ելնելով, որտև այստեղ նույնիսկ մենք Քրիստոսի զինվոր լինելով, ոչ թե Քրիստոսի շահերի համար ենք զինվորագրվում, այլ մեր սեփական շահերի համար ենք զինվորագրվում, որովհետև այդ զինվորագրությունը մեզ նպաստում է, որպեսզի մենք կարողանանք արդյունքում վայելենք այն, ինչը որ Աստված տվել է մարդուն, մարդ և Աստվածանման մարդ լինելու համար։ Ուրեմն, սա իմ կարծիքով ամենակարևոր պայմանն է, որովհետև ինչի պիտի ես պաշտպանեմ, Տեր Հիսուս, ինչի պիտի ես զինվոր լինեմ, ինձ ինչ պետք է, թող ես հանգիստ ապրեմ։ Եվ նա պիտի ասի, եթե դու իմ կարիքը ունես և իմ միջոցով խաղաղության, հանգստության, հավիտենության կարիք ունես, ուրեմն այդ է ճանապարը, հշոտ է այդ ճանապարը, որտև կրվի ճանապարը, բայց եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ և ես պիտի հանգիստ ստացաս։ Զինվորը ունի հանգստյան վայր, հագիր քո սենյակի դուռը, մտիր և աղոթիր, դա քո հանգստյան վայրը, և այստեղ Աստծո հանդիպման վայրը, և այստեղ ես հանգստանալ։ Ուրեմն, և ընդհանրական առումով մենք տեղ ունենք տիրոջ հետ ծանոթանալու, ընկալելու և նրա պատգամը վերցնելու, և անհատականը։ Հետևաբար պատերազմը մեր կյանքի մեջ մեզ ստիպում է, որ այս կետերը գոնե պահենք։ Այս կետերը, եթե ապահովում ենք որպես պատերազմող զինվորներ, մենք սկսում ենք հասկանալ, թե մեր պատերազմը հոգու համար է, մեր պատերազմը ոչ թե մարմնի համար, այլ հոգու փրկության համար, և մեր պատերազմը մեր հոգիների փրկության համար։ Դրա համար ասում եմ, բժիշկ անձը բժիշկ է։ Իսկեն եթե ես իմ հոգու փրկության համար չանհանգստանամ, սուտ է, որ ես ձեր հոգիների փրկության համար անհանգստանամ, սուտ է։ Այսինքն, ես շահ ունեմ, եթե ես չսովորեմ իմ հոգու փրկության մասին մտածել, ես չեմ կարող ուրիշի հոգու փրկության մասին մտածել։ Բժիշկը չի կարող ինքը հիվանդ լինել, բայց մտածի դիմացի առողջությունը, դիմացինի առողջության մասին։ Ես մի քիչ կասկածում եմ, ես մի քիչ կասկածում եմ, ես հիվանդ եմ, և ես փորձում եմ իմ հիվանդությունները բժշկել, միաժամանակ նաև մտածելով ձեր մասին։
Սա բնական վիճակ է։ Բայց եթե ես հիվանդ եմ, ես ասեմ, ամեն ինչ լավ է։ Այս հիվանդությունը թող մնա, բայց դու պիտի բժշկվեք, դուք չէ։ Արժեք չունի այդ անհանգստությունը։ Չէ՞։ Մեկնում եք դեր մի օր կերնեք, ասեք, այ բժիշկ ջան, հիվանդ մեռնում ես։ Դուք ես դեր չես կանում, ես ցուցումներ ես տալիս։ Կասեք, կասեք։ Կարող է անհանգստությունից ասեք, բայց կասեք։ Ուրեմն հոգևոր պատերազմի մեջ յուրաքանչյուր անձ նախ իր փրկությունն է փնտրում, իր փրկության միջոցով նաև մյուսների փրկությունը։ Սա էգոիզմ չէ, սա բնական վիճակ է, Տերն եկավ ամեն մեկիս համար, անհատապես և բոլորիս համար, միասնական։ Եվ փրկությունը անշուշտ միասնական է։ Այսինքն անհատապես, երբ որ մենք սկսում ենք զինվորակրվել, նշանակում է մենք մեր փրկության մասն ենք մտածում, բայց հաղթանակը ամբողջ բանակն է տալու, ոչ թե մի զինվոր։ Չէ՞։ Ոչ մեկ չի կարող ասի, այսինքն ինչքան հերոսի անուն ուզում եք տվեք, ոչ մեկ չի ասում, որ այդ հերոսը հաղթեց այս պատերազմը։ Այո, պատերազմը ունի իր հերոսները, քրիստոնեությունը ունի իր սրբերը, նրանք մեր հերոսներն են, ճակատամարտերի ժամանակ հաղթանակներ տարած, բայց ընդհանուր պատերազմին ոչ մեկ չի ասելու, այ Երանի լինի, Տեր Արնակը հաղթեց, ասելու են Քրիստոսի զինվորները հաղթեցին, Քրիստոսի զինվորները հաղթեցին, և կամ ավելի ճիշտ, Քրիստոս հաղթեց, հասկանում եմ, այսինքն մեր նպատակը մեր եսի փրկությամբ հաղթանակ տանելը չէ, մեր նպատակն է մեր եսի փրկությամբ Քրիստոսին տալ այդ հնարավորությունը հաղթանակելու, մեր միջոցով, ուրեմն մեր պատերազմը վկայում է Քրիստոսի ներկայության մասին։ Եթե մենք որպես հոգևոր պատերազմի մեջ եղող մարդիկ, ամեն վարկյան հոգևոր պատերազմը, յուրաքանչյուր փորձություն մեզ համար փոքրիկ պատերազմիկներ է, մարդիկներ են, հա՞, որտեղ որ մենք կամ փորձում ենք ճիշտ հասկանալ անցնել առաջ, կամ պարտվում ենք, հետո էլի, այսինքն յուրաքանչյուր փորձություն պատերազմի մի հատվածն է, այն որ ասում են դուրերով, սամանի վրա կրակոց եղավ, չէ՞, սամանի վրա կրակոց եղավ, հարևանը հայոյան կարեց, ոնց պատասխանեցիր այդ կրակությունը, ինչ արեցիր, չեզոկացրեցիր, թե թողեցիր մինչև սրտիդ խորքը գա, քեզ փչացնի, ճղայնացնի, օրդ սևացնի և էլ ինտիրան թողնի գնա, արդյոք այդ տարբերակն է, թողեցիր, որ դուշնամից սամանն անցնի, կա ֆրֆրա, մտնի, հա, քո կազարմաները, բան, նայի, հետո թողնի գնա, արդյունքը դրա համար է։ Մեր հոգևոր պատերազմի մեջ մենք միշտ արդյունքի ենք, հա, ոչ թե շատ իրան առաջ է գցում, այլ զուսպ է պահում, որպեսզի ինքը ավելի թաքուն լինի թշնամու համար և ավելի լիքը լինի, որ երբ պետ լինի, պատրաստ լինի այդ ուժը ճիշտ կիրառել, չէ՞, որ մենք ամեն անգամ, երբ որ ուժականություն ենք բանեցնում, մենք կորցնում ենք, ամեն անգամ, երբ որ մենք փորձում ենք այս կյանքի մեջ ավելորդ ժամանակ ծախսել, մենք կորցնում ենք ճշմարիտ ժամանակը ծախսելու հնարավորությունը։ Զրահախոսությունը ինչի՞ է մեղք, բամբասանքը ինչի՞ է մեղք, նաև նրա համար, որ դու քո ժամանակից ես վատնում, շատախոսությունը, այսինքն դու կորցնում ես քո հոգևոր էներգիա, քո հոգևոր պաշարը, և երբ որ պատերազմի ժամանակը կա, պիտի հոգնած քնած լինես, երբ որ փեսան կա, քո լամպը պիտի անջատված լինի, և դու պիտի պատրաստ չլինես դիմավորին, ինչու՞, որտեղ ավելորդ ծախսեցիր դա։ Ուրեմն արտնությունը մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք ամեն վարկյան հասկանալ, որ մենք պատերազմի մեջ ենք, խաղաղ, բայց միևնույն է, պատերազմի մեջ ենք։ Եթե խոսում ենք զինվորի մասին, մենք խոսում ենք անընդհատ բախումների մասին, ուրեմն այդտեղ ինչ խաղաղության մասին է խոսքը, ինչ խաղաղության։ Մենք գիտենք, որ մեր զինվորները հիմա սահմանի վրա, չէ, հսկում են մեր սահմանը, հսկում են, որպեսզի եթե բախում են լինի, սահմանի վրա լինի և առաջ չկա, որպեսզի Հանրապետության հրապարակում մենք կարողանանք համերգ նայել, ուրախանալ, տոնել ինչ-որ մի տոն, հանգիստ գնանք, պարգենք, քնենք, և այլն, և այլն։ Ուրեմն մեր խաղաղությունը, որքան էլ սահմանի վրա բախում լինի,
ներսում պիտի համերգ լինի, հոգևոր համերգ, ներսում եթե հում կա, խաղաղ հում պիտի լինի, հոգևոր հանդարտություն, այսինքն, կարևոր չէ, կապ չունի, որ այստեղ պատերազմ է, այստեղ միշտ պատերազմ պիտի լինի, որտեղ մենք աշխարի մեջ ենք, կարևորը ներսում համերգ լինի, որովհետև ընդեղ դու պտղաբերությամբ ես զբաղված, իսկ պտղաբերությունը չի կարող լինել պատերազմի մեջ, նա խաղաղության գործ է, հողագործությունը խաղաղությունը բերում, ուրեմն այս խաղաղության մասին, որ Տեր Իսուս Քրիստոս ասում է, թողնում եմ ձեզ իմ խաղաղությունը, ոչ այնպես, ինչպես աշխարհն է տալիս ձեզ. Այսինքն նա տալիս է մի խաղաղություն, որ չի գալիս մարմնին կպնի, այսօր ասեմ, վա ինչ լավ կերանք, լավ քեֆարինք, ուրախացանք, գնանք հանգիստ քնենք. Դա աշխարհի խաղաղությունն է, հասկանում եք, որ մարմնի ու մտքի վրա է ազդում, այլ թեթև զգացումների վրա է, իսկ Քրիստոսի տված խաղաղությունը անցնում է ներս, մինչև ամենավերջը, նա այնտեղի համար, դրա համար շատ մարդկանց կարող է տեսնեք հիվանդ, անճար, բայց երբ որ հետները խոսեք, զարմանաք, որ այդ մարդիկ ներքին այդ ապրում ունեն, որտեղ նրանք հասկացել են տիրոջ խաղաղությունը որտեղ պիտի լինի. Իսկ շատ մարդիկ էլ կարող է տեսնեք, որ փոթորկված, հա, տվում է ամեն ինչ ունեն, բայց փոթորկված իրենց տեղը չեն տվում. Չէ, ասում են, Տերա ջան, ինչ ա եղել մեզ, հողն ունենք, աշխատանք ունենք, մեքենա ունենք, տուն ունենք, հնարավորություններ ունենք, հազար բան ունենք, ու ինչ կան պետք է կարող ենք տալ, մենակ թե այս ապրումը վերանա մեր մոտից, ինչի, որտև նրանք խաղաղությունը սխալ են ընկալ, նրանց թվում է թե այդ խաղաղությունը, այդ փող, մեքենա, հարստություն, չգիտեմ, շրջապատ եւ այլ եւ այլ ունենալու մեջ է, ոչ, չէ, ասում է, ինչ արժեք ունի, եթե աշխարհը շահես, բայց անձդ կորցնես, այսինքն անձը գտնել նշանակում է ներսում խաղաղությունը գտնել, որտեղ որ անձին դու սկսում ես ճանաչել, իսկ այդ անձը այլևս Քրիստոսով է արտահայտվում, որտեղ մկրտված քրիստոնյան ոչ թե ինքն է ապրում, այլ Քրիստոսն է ապրում, ի՞նչ արժեք ունի, եթե դու Քրիստոսին կորցնես, ամբողջ աշխարհը ճանաչես, ինչքան հայտնի մարդիկ կային, որ աշխարհը հռչակեին, արդյոք Քրիստոսի մոտ ճանաչված էին, սա մենակ իրենք գիտեն, իրենք էլ երևի չգիտեն, Աստված գիտի. Եվ ինչքան մարդիկ կան, որ լքված, անտեսված են մեր կողմից, պատերի տակ են քնում, ի՞նչ գիտեք, որ Քրիստոս իրենց հետ չի քնում, հասկանում եք, այն չափումները, որոնք աշխարհը ունի, Աստված չունի այդ չափումները, տիրոջ չափումները ուրիշ է, և չի համապատասխանում մեր չափումների, որտև մեր ընկալումը այլ է, երբեմն փչացնում ենք ներս մեզ, մենք մեզ փչացնում ենք, խաղաղություն, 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 եկեղեցու ամբողջ թեմատիկան խաղաղություն ամենեցում, եւ եւս խաղաղության ըստեր աղաչեցում, այսինքն պատարակի մեջ ամենասկզբից արդեն խաղաղություն ամենեցումով սկսում ես դու մուտք գործել տիրոջ դաշտ, եթե չխաղաղվես դու չես կարող ընկալել այդ պատարակը, ուրեմն այդ ներքին խաղաղությունը մեզ համար այն խաղաղությունն է, ինչի մասին ասեցի, մեր ներսում, ամենաներսում, մեր այգին պիտի խաղաղ լինի, իսկ այն մարդը, ով քրիստոնյա և խաղաղ է, որևէ փորձանք, որևէ փորձություն, երբ որ իրեն գալիս է, դիմակայում ենք, կարողանում է հաղթել, այո, ծանրություն, երբեմն ծանրանում է, միտք դա ծանրանում, սիրտը դա ծանրանում, դժվարանում է, դժբախտություն է լինում, նեղսրտում ես, բնական է, բայց եթե ներսում պահված կա այդ ճրակը և միշտ վառվում է, դու կարողանում ես խաղաղացնել ամեն ինչ, եթե չկա, դու մոլորվում ես, գնում ես սարուցով. Ուրեմն զինվորը որպես այդպիսի, այո, խաղաղության երաշխավորն է, ներքին խաղաղության, մենք որպես այդպիսի ենք, որպես զինվորը, մենք պիտի կարողանանք խաղաղացնենք մեզ, բայց խաղաղացնենք Քրիստոսի ներկայության մեջ, որտև Քրիստոսն է խաղաղարարը, միրատվորեցը Քրիստոսն է, չկա ուրիշ խաղաղարարը, մինչև Քրիստոսին չընդունենք, մենք չենք կարողանում մեզ համարել զինվորներ և խաղաղարար զինվոր. Մենք այդ խաղաղությունը պիտի ունենանք, որ տանք ուրիշներին, ուրեմն հոգևոր պատերազմը խաղաղության պատերազմ է, որովհետև արդակնապես մենք ոչ թե ընկճված և խեղճ ու կրակ քրիստոնյաներ ենք, որ անցնող դարձողը կարող է մեր գլխին տա և անցնել,
այլ մենք զինվորներ ենք, ովքեր շատ լավ գիտեն իրենց այգին, իրենց տրված տնտեսությունը խնամելու եղանակը, եւ շատ լավ գիտեն, թե իրենց մեջ ում ուժն է տրված, ով է, որ իրենց զորություն է տալիս, չէ՞։ Ուրեմն Քրիստոսով մենք զինվորներ ենք, բայց երբ որ մենք կռվի դաշտի մեջ ենք, Քրիստոս ինքն է մեզ ավատարի նման ղեկավարում, որպեսզի երբեք ու երբեք մենք չկորցնենք այդ կռվելու ունակությունը, պաշտպանվելու ունակությունը եւ ներքին տրամադրությունն ու խաղաղությունը։ Իսկ Քրիստոս Աստված մեր պայա, պահպանյա եւ օրհնյա, եւ պարգեւի առողջություն, հոգոց եւ մարմնոց, ամենայն գործոց հաջողություն, արդություն, սկաստություն, իմաստություն, ծեր եւ միաբանություն։ Ամեն։ Ներգակացյալ հավատավոր ծառայքես եւ աղախինս եւ ընտանիքս սոցիալ տովանյավ սուրբ եւ պատվական խաչի գտքովի խաղաղության, հրկիա, ազատիա, երևելի եւ աներևույթ թշնամուդ, արժանավորիա գողության փառավորելս քեզ ընդհոր եւ ընդհոգույց ծրփով, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ եղերուկի շնորհացուց հոգույն, երթայք անգելուկի խաղաղություն եւ Տերն մեր Իսուս Քրիստոս, եղիցի ընձեզ եւ ընդամենեսյանս, ամեն, Աստված բաղապան ձեզ։